Առաջ երկին կցանկանայի շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Առաջ անգամ եմ Եգիպտոսում և տպավորված եմ և բանակցություններով, շփումներով, նաև այն այցելություններով, որոնք ունեցել եմ տարբեր պատմական մշակույթների ժառանգության կենտրոններ։ Ունեցել եմ բովանդակալից քննարկումներ երեք նախագահ Հոսնի Մուբարակի հետ, շոշափեցինք տարածաշրջանային հարցեր և ավելի շատ շեշտադրում ունենալով իհարկե մեր քաղաքական շփումների վրա։ Տարբեր լեզուներով էին խոսում, բայց շատ լավ իրար հասկանում էինք։ Մոտեցումների համանմանությունը ակնհայտ էր ուղղակի։ Այսօր կենտրոնացել ենք պարոն վարչապետի հետ և կառավարության պատվիրակության հետ ավելի շատ տնտեսական հարցերի վրա։ Զգացել ենք շահագրգռվածություն փոխադարձ տնտեսական կապերը ակտիվացնելու ուղղությամբ։ Պայմանավորվել ենք միգուցե փորձել նախապատրաստել ավելի համարձակ քայլեր տնտեսական կապերը ուժեղացնելու համար։ Առաջ երթին փորձենք քննարկել ազատ տնտեսական առևտրի ստեղծման հնարավորությունը։ Եգիպտոս ունի նման փորձ այլ երկրների հետ, մենք ևս ունենք նման փորձ այլ երկրների հետ։ Միգուցե նաև իրար հետ այդ փորձը դրական արդյունք կտա։ Եվ ևս մեկ կոնկրետ ուղղություն, որտեղ մենք ունենք հաջողություններ և Հայաստանում և այստեղ Եգիպտոսում, դա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է, վարչապետը անձամբ ներգրավված է այս ոլորտում զարգացումների մեջ և կարծում եմ այստեղ մենք ևս կարող ենք անելիքներ ունենալ։ Եվ Եգիպտոսում և Հայաստանում այս ոլորտը հայտարարված է որպես գերակա ոլորտ զարգացման համար և այստեղ ես ուղղակի համոզված եմ, որ համագործակության լուրջ եզրեր մենք կարող ենք գտնել։ Մենք ունենք բավական ծանրակշիր իրավապայմանագրային դաշտ, այսօր այն լրացվեց մի քանի նոր փաստաթղթով։ Ես գործարարների մի պատվիրակություն էի բերել նաև իմ հետ, որոնք շփումներ ունեցան իրենց գործընկերների հետ, փորձելով ներկայացնել Հայաստանի տնտեսությունը, կապեր ստեղծել համագործակցության համար։ Եվ մենք պետք է փորձենք մեր քայլերով կառավարությունների կողմից ճանապարհը հարթել այդ համագործակցության համար գործարարների միջև։
Ես առաջնում եմ ձեզ բրիվենյան դատուրան ջուհուրը դիտում եմ հետը սեբիրը դերուել աշխատ մի դերմեր կմտա։ Ցանկանալի շնորհակալություն հայտնել բաղանդակալից եւ շագրդիր քննարկումների համար եւ այն օգնորդի համար, որը անձեւորված էր այսի ընթացքում ընդհանրապես եւ մեր շփումներում։ أودنا أربعة شكر جزيلا على المناقشات المفيدة جدا والجو المناسب الذي تم خلقه لإجراء تلك المناقشات والاتصالات بيننا في هذه الأيام أثناء هذه الزيارة. With English or Arabic؟ بالعربي ولا بالإنجليزي؟ بالعربي. بداية وقعت أرمينيا مع مصر أول اتفاقية كدولة عربية. ما ديري تشينك هاستر ستورا ستورا غير. الاتفاقية التي أشرتم إليها لم يتم توقيعها بعد، هي في مرحلة الإحداث. Քան նարկման փուլում եք նվում։ Եվ հոմայն խոտել մակշը։ Բայց կարծում եմ մենք առիթներ միշտ պետք է թողենք նոր հանդիպումների համար։ نحن طبعا بنرحب هنا بلدين، واعتقد ان هناك فرصه جديده جدا للتعاون في هذا المجال. لدينا العديد من المؤسسات التي تعمل في هذا المجال، ولدينا استعداد لان تستقبل الخبرات الخبراء من ارمينيا، وايضا ان نتعاون في اظهار التجربه المصريه في هذا المجال وما تم فيها، خاصه خلال العشرون سنه الماضيه التي تم فيها تطور كبير في مجال السياحه. Եգիպտոսի փորձը այս ոլորտում եւ Հայաստանի երկե դժվար է համադրել։ Եվ այստեղ փորձի փոխանակման ձգտում երկե մեր կողմից կա եւ մենք շնորհակալ ենք, որ կա պատրաստակամություն այդ փորձը փոխանցելու։ Եվ այցի մեկ մասը նաև տուրիստական է եւ դուք որոշ տեղեր եղել եք պատվիրակության հետ եւ տեսնում եք ինչպիսի պատմական ժառանգություն կա, ինչքան հարուստ է այդ ժառանգությունը։ جزء من برنامج الزيارة يتسم بالطبع الثقافي، أي نحن نتعرف إلى الجانب الثقافي السياحي أيضا لهذا البلد، وتشعرون ما هو المدى الذي تحققه مصر في هذا البلد. يبقى عايز بسيخ انترانكو وعايز بورتسو بوخانا كيلو من عندي ميلان كيف وراح انكور دا كليني شارونا كيلو. ونحن طلبنا من الجانب الرسمي أن نتمكن من الاستفادة من خبرة الجانب. Protocol remind me that we have to go to the parliament. Yes.